Օգոստոսի 1-ից նախատեսվում է Կոտայքի, Արմավիրի, Արարատի եւ Լոռու մարզերում քաղաքաշինության թույլտվությունների տրամադրման ամբողջ գործընթացն իրականացնել բացառապես էլեկտրոնային եղանակով՝ urbanigov.am հարթակում։ Գործընթացը սահուն կազմակերպելու եւ համայնքապետարանների մասնագիտական ստորաբաժանումների աշխատակիցներին նախապատրաստելու նպատակով քաղաքաշինության կոմիտեն նրանց համար կազմակերպել է վերապատրաստման դասընթացներ՝ զարգացնելու համակարգով աշխատելու հմտությունները։ Համակարգը միտված է քաղաքաշինական գործունեությունների, քաղաքաշինական թույլտվությունների տրամադրման գործընթացը դյուրինացնելու, այն հնարավորություն է տալիս ընթացակարգերը քաղաքաշինական գործունեության սուբյեկտների միջև հեշտացնելու էլեկտրոնային եղանակով կարճ ժամկետներում համակարգված իրականացնելու համար։ Ճարտարապետության և քաղաքաշինության վարչության խորհրդական Դավիթ Դալլաքյանը տեղեկացրեց, որ համակարգը հնարավորություն է տալիս մեկ հայտով դիմել միաժամանակ մի քանի գերատեսչությունների, նաև ապահովում է թափանցիկությունն ու գործառույթի մշտադիտարկումը։ Քաղաքաշինության կոմիտեի կողմից և Vixoft ընկերության հետ համատեղ մշակվել է քաղաքաշինական ոլորտի թվային ծառայությունների Urbanigov.am հարթակը, որի միջոցով արդեն իրականացվելու են քաղաքաշինական թույլտվությունների գործընթացները։ Դիմումատուները և կառուցապատողները այլևս անհրաժեշտություն չեն ունենալու համապատասխան համայնքապետարաններ, մարզպետարանների մեկ պատուհան մոտենալու։ Նրանք տանից կամ իրենց ցանկացած հարմար միջավայրից հնարավորություն են ունենալու դիմումներ տալու, ստանալ պատասխաններ, ինչպես նաև քաղաքաշինական փաստաթղթեր։ Դիմումատուները, ճարտարապետները և այլ լիցենզավորված անձինք, որոնք իրականացնում են քաղաքաշինական գործընթաց, urbanigov.am համակարգ մուտք գործելու համար պետք է ունենան նույնականացման քարտեր կամ էլեկտրոնային ստորագրություն։ Քաղաքացու համար առաջին հերթին բացվում են ծառայությանը վերաբերող իրավական ակտերը, դրանց տրամադրման տևողությունը, պետական տուրքերը և հնարավոր այն ամբողջ տեղեկատվությունը, որը անհրաժեշտ է միջև դիմելը։ Ցանկացած քաղաքացի կկարողանա կարդալ, ինչպես դիմել, տրամադրման գործընթացի մասին ամենայն մանրամասն տեղեկություններ, ինչպես նաև հղումներ այն իրավական ակտերին, որոնցով կարգավորվում է այս ամբողջ ոլորտը, եթե քաղաքացուն դիմելուց առաջ կհետաքրքրի այդ ամենը։ Vixoft ընկերության տնօրեն Վահագն Մխիթարյանը նշեց, որ հարթակում բոլոր ծառայությունների համար տեղադրված է տեսաձեռնարկ, որն էլ նրանց հնարավորություն կտա նախքան դիմում լրացնելը ծանոթանալու գործընթացին։ Կարևոր է, որպեսզի քաղաքացիներն իմանան, որ այս համակարգի ներդրման արդյունքում իրենք այլևս դադարելու են այսպես կոչված կոմունալ ծառայություններին դիմելուց, այսինքն գազի, լույսի, ջրամատակարարման համար համակարգը ինքնաշխատ կուղարկի հարցումներ և կստանա ցեղ պայմաններ քաղաքացու փոխարեն, և քաղաքացուն պետք չի լինի այցելել յուրաքանչյուրի գրասենյակ, եթե իհարկե որևէ ինչ-որ բարդ իրավիճակ չի և մատակարար կազմակերպությունը լրացուցիչ չի պահանջի քաղաքացու հետ հանդիպում։ Մինչև տարեվերջ մյուս մարզերի ներկայացուցիչները ևս հնարավորություն կստանան մասնակցելու դասընթացներին, իսկ հարթակը շուտով հասանելի կլինի ամբողջ հանրապետությունում։ Սոնա Գիշյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։